Ժաննա Գրիգորյան. Կհիշեք որ օրենք դուրս եկել Արցախից։ Հա, սեպտեմբերի 28-ին ժամը 4-ի մոտ ենք դուրս եկել Արցախից։ Արցախ հասցրել եք ձեզ հետ վերցնել հաստատ թղթեր, անհրաժեշտ։ Չէ, ոչ մի բան չենք վերցրել, մենք գյուղից 19-ին ենք դուրս եկել, գիշերը 1-ին, ահա որ վիճակ էր, դպրոցից եսկի տուն էլ չէի հասել, վազել էի թոռնիկներիս մոտ, այնտեղից էլ ոչ մի բան չենք վերցրել, բացի ազնագրիցին էլ պայուսակումներ, որ վերցրեցի, մեզ ասացին անտառներ են գնալու, ես երկու հատ աձյալ վերցրեցի, երեք հաճրեկետ, այնտեղից էլ եկանք Ստեփանակերտ, մեզ Ստեփանակերտից էլ 28-ին եկանք Երևան։ Ասկերյանի շրջան գյուղ Խաչմաչ։ Գիշերել եք անտառում։ Չէ, անտառում չեն գիշերել, նորիցացել են գնացեք նկողներ, նկողներում մնացինք, հա որ վիճակ էր, թուրքեր արդեն մեզանի շատ մոտ էին, կողքի գյուղից արդեն ավտո էին պայթեցրել, վիրավոր ազատամարտիկներին տեղափոխելիս սպանել են այնտեղ, այդքանը լսելով, իսկ դաժե հաց էլ չենք վերցրել, որ երբեքում ուտեն, այնքան հա որ վիճակ էր, կապ չկար, որ խոսենք։ Ճանապարհ ինչպես անցավ։ Ճանապարհը շատ դժվար, ահա որ երկու օր ճանապարհ եկան Գորիս ասանք, որ հասան Գորիս, թոռնիկը ուրախացած ասաց, տատի տեսել ես հաջորդ մյուս ավտոյում էր էլի իր պապայի հետ, մենք էլ խնամու հետ էինք, ասաց տեսել ես ինչքան կոկակոլա ու չիպս կստեղ տատի, շատ ահա որ։ Հակարի անցակետը թեկուզ շատ բան էին ասել, բայց ոչ մի բան չարեցին, ստուգեցին, քանի երեխա կա, քանի մեծ կա, քանի տղամարդ ու կին կա, անցանք, ոչ մի բան չարեցին։ Հայաստան տեղափոխվելուց հետո կնշեք ինչ խնդիրներ եք բախվել այստեղ։ Դե այստեղ կոնկրետ այդ շատ խնդիրների չենք հանդիպել, ուղղակի որ այդ փաստաթղթերը չունենք ու հիմա մինչև հիմա էլ չենք կարողանում վերցնել, չգիտենք ինչ անենք։ Ինչպես է դուք ունեցիք։ Ունեք ծնտականս չկա, ամուսնության վկայականը, աշխատանքային գրկույկս ծաղմանացել էր այնտեղ, աշխատանքային գրկույկս դպրոցում, այդ երկունն էլ տանը։ Իսկ այդ փաստաթղթերը, որ չկան, դրանք ձեզ համար ինչու խնդիրներ առաջացրել են։ Դա մինչև հիմա չէ, բայց ես որ պիտի տան համար աջակցություն տան, անպայման պետք է այդ երկու փաստաթղթերն էլ, ամուսնուս տվեցինք եկավ, բայց իմս պատասխան չկա դեռ։ Իսկ ու ՄԳԻՆ-ը ԶԱԿՍ-ին դիմել։ Դեռ պատասխան եկելա, որ չկա, միանգամ էլ ամուսնություն սանվանի ենք ԶԱԿՍ-ը դիմել, տեսնենք ամուսնության վկայականը որ լինին, դա ազգանունս գրած է էլի, որ Քարամյանը, տեսնենք ինչ է լինում։ Իսկ արդյոք օգտվել եք պետական աջակցություններից սկզբում 100,000 դրամով հետո։ Հա, էլի ստացել ենք, հա, հա նորմալ ստանում ենք, հետի միանգամ էր ամուսնուս ուշացրել են, դիմել ենք, միամսից հետո վերակաղնել են։ Մամայիս նոյեմբերը են, որ 50+50 էին տալիս, դրանք չենք ստացել։ Նոյեմբեր, դեկտեմբեր ամսվա չենք ստացել, չէ։ Չեք դիմել իսկ։ Չէ, դա չեմ դիմել էլ։ Իսկ հիմա ինչ վարձակալել եք, թե գուցե։ Հա, վարձով ենք ապրում, չէ, վարձով ենք ապրում, հենց արմավիրում։ Թանկ է, նորմալ։ Պայմանները իսկ։ Ոչինչ, լավ է, պայմաններն էլ լավ։ Եվ ինչ խնդիրներ կամ որոք կարծում եք, որ պետք է լուծի կառավարությունը։ Դե ինչքան շուտ այդ բաները տրամադրի, որ մեր լինիր էլի, չգիտեմ, ինչ ասեմ, շատ ենք, չես էլ չգիտեմ, ինչ ասեմ։ Իսկ ինչ խնդիրներ կամ որ պետք է լուծի տարածքային կառավարման համայնքային կառավարման։ Դե ինչ իմանամ, ինչ ասեմ ես, չեմ կարա ասել։